Հովհաննեսյան երեկ միջադեպը որն է, անկախ դիտորդը զանգել էր, որ ԿՊ-ի հանրահավաքին դասապրոցեսի ընթացքում ուսուցիչներ, աշակերտներ են տարվել, ավելի ճիշտ գնացել, որովհետև ասում էր հարկադրաբար գնալու մասին խոսք չկա, և մենք տեսնում ենք նաև տեսանյութերում, թե ինչպես են երեխաները շարված, Նիկոլ Փաշինյանը քաղցրավենիք է բաժանում, ինչ որ ահազանգներ միտքը ստացել է։ Մենք ըստ էության երեկ այս հարցի հետ կապված ինքներս ենք մշտադիտարկում իրականացրել և մի քանի հարցումներ ունեցել ենք ու դրա հետ կապված նաև երեկ ես հրապարակային հայտարարություն եմ տարածել, անդրադառնալով այն հանգամանքին, որ ճիշտ է, իհարկե երիտասարդների, երեխաների մասնակցությունը տարբեր հանրային նշանակություն ունեցող գործընթացներին կարևոր է, իրենք այո պետք է մասնակցեն որոշում կայացնելու գործընթացներին, բայց եթե խոսքը երեխաների կրթության իրավունքին է վերաբերում, ապա ակնհայտ է, որ այն պետք է լինի առաջնահերթ և դասապրոցեսը որևէ կերպ չպետք է խաթարվի տարբեր հանգամանքներով, այդ թվում քաղաքական գործընթացներով պայմանավորված։ Սա կարևոր հայտարարություն էր, նաև նախազգուշական նպատակ ունեցող, որովհետև իհարկե, օրինակ, հա, մենք մի դեպքի մասին կարող ենք իմանալ կամ մի իրավիճակի մասին կարող ենք իմանալ, մեկը հանրային հնչեղություն ստանա, մյուսը ոչ, բայց պետք է սրան շատ մեծ ուշադրություն դարձնել և կրթության իրավունքի երաշխավորումը պետք է նաև քաղաքական բոլոր գործընթացների ընթացքում առաջնահերթ լինի։ Դուք, այսինքն, հավելյալ ճշտումներ արել եք, որովհետև այնտեղ, օրինակ, Նյուզ.am-ը տեսանյութ է հրապարակել, ուսուցիչները այսպես ասում են, հա, մենք ենք եկել, շատ էինք ուզում Փաշինյանին տեսնել, դրա համար դասերը կարճ ենք կազմակերպել, որպեսզի գանք։ Ես հենց այդ դրվագի մասին եմ խոսում։ Բայց ինչ քայլեր դուք ձեր մանդատի շրջանակում ինչ կարող եք անել, որտեղ Մեր մանդատի շրջանակում առաջին հերթին կրթության իրավունքը երաշխավորելն է, որովհետև մենք, բնականաբար, վստահ եմ տեղեկացված եք, որ ոչ վարչական ռեսուրսի չարաշահման, ոչ համանման այլ գործընթացների հետ կապված չունենք լիազորություններ, բոլորովին այլ լիազոր մարմիններ կան այդ հարցերի առումով։ Մեր խնդիրը առաջին հերթին կրթության իրավունքի երաշխավորումն է այս համատեքստում, և մենք դրա համար հատուկ արձանագրել ենք, որ դասապրոցեսը որևէ կերպ չպետք է խաթարվի անկախ քաղաքական գործընթացներից ու նաև, բնականաբար, եթե ընտրելու իրավունքի հետ կապված, հա, որևէ հանգամանք հարկադրանք իր մեջ ներառի և այլն, բնականաբար սա ևս խնդրահարույց է, բայց մենք դրա վերաբերյալ ահազանգեր չենք ստացել, մենք ստացել ենք կամավոր եղանակով հավաքի մասնակցության ահազանգի մասին, որի պատճառով խաթարվել է դասապրոցես, հետևաբար այդ պրոցեսն ենք ուսումնասիրում։ Դպրոցի տնօրենին զանգել եք դրանից հետո, ի վերջո իր իրավասության դիմում է եղել ձեր մանդատի շրջանակում, կարող էիք, չէ՞, զանգել, հարցնել, օրինակ։ Եկեք մեր հաղորդակցության մեթոդների վերաբերյալ ես հիմա չխոսեմ, որովհետև մենք հաղորդակցության տարբեր մեթոդներ ունենք, բայց բնականաբար մեր հիմնական պաշտոնական մեթոդը մարդկանց զանգեր կատարելը չէ, մենք պաշտոնական նաև հաղորդակցության մեթոդաբանություն ունենք, որը այդ թվում գրավոր պարզաբանումներ պահանջելն է, իհարկե բացառապես մեր իրավասությանը վերաբերելի հարցերի հետ կապված, և վստահ եղեք, որ այդ բոլոր մեթոդները մենք կիրառում ենք։ Տիկին Մանասյան, իսկ Հակոբ Կոջյանի անվան դպրոցի վերաբերյալ ուսումնասիրություն կամ նախ ահազանգ ստացել եք, թե ոչ, որովհետև լրատվականներից մեկը գրել էր, որ տնօրենը բռնության է ենթարկել աշակերտներին, չնայած որ նա հերքել է, բայց դուք գնացել եք այդ հայտարարության հետքով և ունեք արդյոք ահազանգ, թե ոչ։ Մենք անմիջապես կարող եմ ասել, որ ինքներս ենք մշտադիտարկում, եթե չեմ սխալվում, հատուկ ահազանգ հարցի հետ կապված չենք ստացել, բայց մենք մշտադիտարկման գործընթաց ինքներս մեր նախաձեռնությամբ ենք իրականացնում և այդ թվում այդ հայտարարությունները կամ այդ զանգվածային լրատվության միջոցներով տարածված հաղորդագրություններն ենք ուսումնասիրում և, այո, յուրաքանչյուրի հետևից գնում ենք, բայց նորից եմ կրկնում, խնդրում եմ նկատի ունենալ, որ բացառապես մեր մանդատի շրջանակներում, որովհետև հարցեր կան, որոնք ընտրությունների օրինականության նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմինների լիազորություններին են առնչվում և դա է պատճառը, որ մենք բացառապես մեր մանդատին առնչվող հարցերի ենք անդրադառնում։ Մանասյան, և այս նախընտրական քարոզարշավի պրոցեսում, ընթացքում խոսույթին կուզեի անդրադառնալ, ընդհանրապես լակոտ, չգիտեմ, նման օրինակ դրսևորում քաղաքական գործիչների կողմից այդ արտահայտությունների վերաբերյալ ձեր դիտարկումները, ի վերջո, մարդու իրավունքների պաշտպանի։ Մեր մասով կարծում եմ այս առումով շատ հստակ է եղել, և թե նախկինում նույնիսկ հատուկ հայտարարություններ ենք տարածել, իհարկե հայտարարությունների հիմնական մասը ավելի նեղ մեր գործառույթին է առնչվել, որովհետև մեր հիմնական գործառույթը ատելության խոսքի կանխարգելմանն է, հա, վերաբերում այս ոլորտում։ հատուկ մի քանի հայտարարություններ ենք արել։ Ես կուզենամ նշել, որ չէի ասի, որ այդ խոսքի տեսակները բացառվել են ընդհանուր խոսույթից, բայց երբ որ ընդհանուր դաշտն ենք մշտադիտարկում, առնվազն ատելության խոսքի տեսակների տարածելիության առումով մի փոքր ավելի քչացել են, եւ ես կարծում եմ, որ դրանում կարեւոր դերակատարություն է ունեցել թե մեր, թե մի շարք այլ դերակատարների, այդ թվում ակտիվ հրապարակային խոսքը հակազդեցության այս հարցերի հետ կապված, բայց իհարկե որպես մարդու իրավունքների պաշտպան չեմ կարող հատուկ չշեշտադրել, որ նույնիսկ խոսքի այն տեսակները, որոնք միգուցե օրենքի տեսանկյունից պատժելի չեն, այսպես ասած, բայց դրանք չեն ընդգրկվում խոսքի ազատության սահմանների շրջանակներում, թե ձեր նշած արտահայտությունները, թե մի շարք այլ արտահայտություններ կլինեն, ես կոչ եմ անում, նորից հորդորում եմ ուղղակի չօգտագործել քաղաքական գործիչներին, որովհետև դարձյալ հատուկ կրկնում եմ, նույնիսկ եթե օրենքի տեսանկյունից դա պատժելի չէ, դա ընդհանուր միջավայրի վրա շատ մեծ ազդեցություն է ունենում։ Եթե ներեք, բայց կլինի վերջին հարցը, էլի լինի, որովհետև պաշտոնական հանդիպման եմ, էլի։ Տիկին Մանասյան, այս պահին անետ կորածին ծառայող Կարեն Ղազարյանի, Գևորգյանի հայրը նստացույց է իրականացնում, երրորդ օրն է արդեն։ Ձեր մանդատի շրջանակներում դուք ինչ կարող եք անել կամ այս ընթացքում, 6 տարիների ընթացքում ինչ է արվել ՄԻՊ գրասենյակի կողմից եւ պատրաստվում եք մոտենալ զրուցել։ Եթե դեմ չեք, ուղղակի նախապես զգուշացնեմ, որ սա վերջին հարցն է, կներեք, սիրելի գործընկերներ, ուղղակի ես շտապում եմ պաշտոնական հանդիպման։ Այս հարցի մասով պիտի նշեմ, որ մենք ոչ միայն այսօր, այլ գտնվելու վայրն անհայտ անձանց հարազատների հետ պարբերաբար ենք հանդիպումներ ունենում եւ անձին երեկ իմ հանձնարարությամբ իմ աշխատակազմի ներկայացուցիչները եւս այց գիտեմ, դուք մշտապես, դուք էլ մշտապես իմացել եք, թե մեզ մոտ եք մշտապես եկել, թե մենք ենք ձեզ հետ մշտապես կապի մեջ եղել ու գիտեք նաև ձեզ անձնապես ոնց ենք վերաբերվում, այնպես որ վստահ եղեք, եթե մեր մանդատի շրջանակներում որևէ հնարավորություն կա, գիտեք, որ մենք մշտապես փորձում ենք ակտիվ ներգրաված լինել։ Ես կուզեմ ուրախ կլինեմ, տիկին Մանասյան, որ կարենաք այդ հարցերին լուծում տաք։ Թեկուզ մինակ իմ երեխով չէ, սա երեխեքի հարցերով ասենք։ Բնականաբար։ Բնականաբար։ Եմ ասել, որ զրուցեն, Բաքվի հետ, ես իմ, ասենք, ուրիշ երկրների հետ կարան մեր երեխեքին հետ բերեն։ Իմ քայլը մինակ ես է, որ ասենք, Ես գիտեմ եւ ես ինքս էլ եմ մշտապես ասում, որ առաջնահերթ բանը հենց դա է։ Ճակատագրերը պարզելը, որովհետեւ մնացյալ բոլոր հարցերը իհարկե կարեւոր են, բայց ավելի Այո, կանգնած խաղաղության այդ եմ, ընտրություն այդ եմ, այդ հարցերը խոսքի լուծվի, նույնիսկ հետո անցնի հաջորդ փուլի։ Ես համաձայն կլինեմ, թող ես մեր ծնողների ցավերը սա ավարտի։ Ես ուրախ կլինեմ, տիկին Մանասյան, որ սա միավորվեք, պարզենք մեր երեխեքը ուր են։ Այդ բնականաբար, բայց երեկ, քանի որ իմ աշխատակազմի ներկայացուցիչները նաև մի քանի լրացուցիչ հարցեր գրանցել են, մենք հիմա կոմունիկացիա ենք վարում, որպեսզի ձեզ կարողանանք տեղեկատվություն փոխանցել, հա, հետադարձ կապով։ Ուրախ կլինեմ, այո։ Շատ լավ, դե շատ շնորհակալություն, լավ եղեք առայժմ։ Առայժմ։ Լավ եղեք, առայժմ։ Տես։